Տաշիրի, Ստեփանավանի և Թումանյանի տարածաշրջանների 45 համայնքների հիմնական և ավակ թվով 55 դպրոցի ավարտական դասարանները այս տարի ևս արժանացան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ուշադրությանը։ 900-ի հասնող շրջանավարտի վերջին զանգի արարողությունը առավել հետաքրքիր դարձնելու համար Կարեն Կարապետյանը ամեն տարի դրամական օգնություն է հատկացնում դպրոցներին։ Գումարի չափը կախված է շրջանավարտների քանակից, սակայն 40,000 դրամից պակաս չի հատկացվում։ Գումարի չափը որոշ դպրոցներում հասնում է մինչև 150,000 զարի հատկացված գումարները աշակերտներն իրենք են տնորինում։ Հերթական դպրոցին հանձնելով նախատեսված գումարը Կարեն Կարապետյանի օգնականը փոխանցում է նաև падգամավորի շնորհավորանքները շրջանավարտներին։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի падգամավոր Կարեն Կարապետյանի անունից շնորհավորում եմ Տաշիրի, Ստեփանավանը եւ Թումանյանի տարածաշրջանի բոլոր դպրոցների մանկավարժական կոլեկտիվներին, շրջանավարտներին եւ նրանց հարազատներին 2011-2012 ուսումնական տարվա վերջին զանգի կապակցությամբ և մաղթում, որ իրականություն դառնան բոլոր այն բաղձալի երազանքները, որ ունեցել են ծնողները, թե մանկավարժները, սկսած այն օրից, երբ այսօրվա շրջանավարտը դեռևս 6 տարեկան մանուկ, որպես ոտք է դրել գիտության և կրթության դժվարին ուղին։ Դպրոցներում միայն աշակերտներն են զարմանում պատգամավորի օգնականի այցից ու դրամական օգնությունից։ Տնօրեններն ու ուսուցիչները անակնկալի չեն գալիս, ամեն տարի մինչև մայիսի 25-ը սպասում են և չի ուշանում։ Նշեմ, որ մեր պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից ստացվել է դպրոց 200 ԱՄՆ դոլար։ Կարեն Կարապետյանի մասին շատ բան կարող ենք այսօր մենք ասել։ Մենք առաջին անգամ չէ, որ արժանանում ենք Կարեն Կարապետյանի ուշադրությանը։ Երեխաների հետ քննարկելով, դասղեկի հետ քննարկելով, երկու տարբերակ կա, կամ դպրոցին երեխաները իրենց կողմից փաստորեն ինչ-որ մնայուն բան են ուզում նվիրեն, և գումարի մի մասը արդեն իրենք էլի ծախսեն ինչ-որ կարիքների համար, իրենց համար։ Աշակերտներն արդեն որոշել են, թե ինչ կանեն այդ գումարով։ Նրանք նշում են, որ կարևորը գումարի չափը չէ, նոր կյանք մտնող պատանիների համար նմանատիպ ուշադրությունն ու աջակցությունը շատ կարևոր է։ Գումարը ծախսվեց վինետկաների համար, ինձ թվում է շատ ճիշտ օգտագործվեց ու երևի թե մնացած ուրիշ ոչինչի համար չէր կարող օգտագործվել, ամենահարմար ձևներ։ Նա փորձում է միշտ մեր կյանքը ավելի հետաքրքիր ու լավ դարձնել, միշտ իր հայրենի քաղաքին օգնում է ու շրջանավարտներին էլ այս օգնությունը ամեն տարի, ինչպես գիտեք, տրամադրվում է ու ավելի լավ է դարձնում և վերջին զանգը, և հետագա մնացած շարունակությունը։ Օգտագործելու ենք այդ վերջին զանգի միջոցառումը կատարելու համար։ 55 դպրոցներում տրամադրվել է 4 միլիոն դրամից ավելի գումար։ Կրթության ոլորտը մշտապես Կարեն Կարապետյանի ուշադրության կենտրոնում է։ Նմանատիպ ավանդույթները պատգամավորի միջոցներով և ջանքերով սկսվելուց հետո երբեք չեն ընդհատվել։ Սարգիս Գոքորյան, Մոլորակ, Տաշիր, Ստեփանավան։